ուղիղ եթերում ենք։ Դե լսակ, այսօրվա դատական նիստից ինչ ակնկալիքներ ունեք, արդյոք արդարադատությունը կհաղթի եւ կփոխվի Արշակ Սրբազանի խափանման միջոցը։ Արդարադատությունը միշտ հաղթում է, փորձը ցույց է տվել, բայց այսօր կհաղթի թե չէ, մի փոքր կասկածելի է, որովհետև մեր իրականության մեջ մենք տեսանք, որ օրենքը, արդարադատությունը այսօր երկրորդական արժեքներ են դարձել ցավոք սրտի, բայց մենք որպես եւ հայ քրիստոնյա մարդ եւ որպես նաեւ եկեղեցական հույս ենք փայփայում, որ վերջի վերջո պիտի արդար ձայնը լսվի։ Չի կարող արդարության ճիչը, ճշմարտության ձայնը խլացվել, անշուշտ պիտի փորձեն խլացնել, բայց ինչպես նաեւ ավետարանում է ասում, անապատում հնչող ձայնը երբեմն խլացվում է անապատի քամիներից կամ տարուբերումներից, բայց երբեք լռել չի կարող։ Հիմա ցավսիրտ մարդիկ, այն մարդիկ, ովքեր ցավ են ապրում ճշմարտությունը խեղաթյուրելու համար, պիտի նաև իրենց ձայնը բարձրացնեն, աղոթքի տեսքով կլինի, կլինի այն մտածումների տեսքով, այն ապրումների տեսքով, որ արդարությունը վերջի վերջո բարձրաձայնվի։ Ակնկալիք որպես այդպիսին ցավոք սրտի չունեմ, ես հոռետես մարդ չեմ, բայց իրականությունը այլ բան է ապացուցում։ Հուսանք, որ եթե ոչ այս անգամ, իհարկե Աստված մի հարասե, որ Սրբազանը կրկին անգամ անազատության մեջ որոշվի, որ անազատության մեջ պիտի լինի, բայց գոնե մոտ ժամանակներում հուսանք, որ Աստված պիտի տնօրինի այնպես, մեր սրբազանները բոլորը, ոչ միայն Արշակ Սրբազանը, այլ բոլոր մեր սրբազանները, նվիրյալները կլինեն ազատության մեջ, կլինեն այն անդաստանում, որտեղ իրենք պահանջված են եւ կարեւոր ու իրենց ներկայությունը մեզ էլ որպես հոգեվորական, որպես հայ մարդ, որպես հայ քրիստոնյա ուժ է տալիս ու առաջնորդում է։ Տեր Պսակ, իսկ Քանաքեռի Սուրբ Աստվածածին եկեղեցում իրավիճակը այսօր ինչպիսին էր, արդյոք այնտեղ ռազմական ոստիկանությունը դեռ հսկում է, թե ոչ, եւ առհասարակ այդ ամենը ինչու եղավ, ինչու հենց այն պաշտպանության նախարարի այն որոշումից հետո, որ գնդերեցների ինստիտուտը լուծարվեց։ Ես այսօր էլ էլի առիթ եմ ունեցել ասելու, արդեն 3 օր է, շաբաթ օրվանից սկսած, իհարկե շաբաթ օրը իրենք ծառայողական մեքենայով այնտեղ էին, պարզաբանումներ չտվեցին, ասեցին, որ մեր իրավունքն է լռելը եւ որևէ պարզաբանում չտալը, իրենք ծառայություն են իրականացնում իրենց ասելով, իհարկե գիտեմ, որ բոլորդ էլ տեղյակ եք, Պաշտպանության նախարարության մամլո խոսնակը հրապարակում արեց, պարզաբանելով, թե, բայց իրականության մեջ մի քիչ այդքան էլ համոզիչ չէր, որովհետև իրենց նշած զորամասերը բավականին հեռու են եկեղեցուց, մոտ մի 3 կիլոմետրի չափով։ Այսօր էլի առիթ ունեցել եմ ասելու, կրկնեմ այստեղ, եթե եկեղեցին ստրատեգիական կարևոր օբյեկտ է, դա ուրիշ հարց է, բայց եթե եկեղեցին սրբավայր է, աղոթքի տուն է, չեմ կարծում, որ այդ ուժեղացված ծառայությունը պիտի կարևոր լինի հենց այդ տարածքի մեջ։ 3 օր է, հիմա ավելի իրենք ուրիշ բանով են, այսպես ծառայություն ուրիշ կերպ են իրականացնում քաղաքացիական մեքենաներով եւ քաղաքացիական հագուստով, բայց կարծես շուրջօրյա ռեժիմով այնտեղ ներկա են իրենք։ Իհարկե մեր ծառայությանը չեն խոչընդոտել, մեզ չեն արգելել եկեղեցի բարձրանալ կամ որևէ կերպ մեր շարժը չեն սահմանափակել, բայց նույնիսկ իրենց լուռ ներկայությունը արդեն խոսում է, որ չեմ կարող պատասխանել այդ հարցին, ինչու են որոշել, որ այդտեղ պիտի ծառայություն լինի, ու ենթադրելի է, որ փետրվար 1-ով, երբ որ հրապարակվեց պաշտպանության նախարարության եւ նախարարի հրամանը զինված ուժերի հոգեվոր առաջնորդության լուծարման մասին, ենթադրում եմ այդ ենթատեքստի մեջ է կամ հսկողություն ունենալ, չեմ կարող հստակ ասել։ Իրենք պիտի, որովհետեւ որևէ պարզաբանում, սիրելիներ, չեմ ստացել։ Ես անձամբ մոտեցել եմ, խնդրել եմ պարզաբանել ինչի համար է ծառայությունը, իրենք ասում են մենք իրավունք ունենք չպատասխանել ձեր հարցին, դիմեք վերադաս մեր հրամանատարին, ղեկավարին, փորձել ենք կապ հաստատել, ճշտել ինչի է ծառայությունը այստեղ իրականացում հենց այս պահին, հենց այս ֆորմատով, որևէ մի կերպ իրենք չեն արձագանքել, զանգերին չեն պատասխանել կամ անջատել են։ Դե պսակ կխնդրեմ դուք ներկայացնեք Պաշտպանության նախարարության հրամանը, որովհետև ինքը երբ որ դա հրապարակեց, ըստ էության փորձ արվեց հանրությանը ներկայացնել, թե իբր զինված ուժերում հոգևոր ծառայություն այնուամենայնիվ շարունակելու է լինել։ Կխնդրեմ դուք բացատրեք, արդյոք հոգևորականները շարունակելու են մնալ զորամասերում, թե ոչ, եւ ինչ որոշում կա Մայրաթոռում, եթե կա։ Ուրեմն հստակ էր հրամանի մեջ, որ այլևս դադարում է գոյություն ունենալ այն կառույցը առաջնորդի եւ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի կողմից նշանակված հոգևորականների ներկայությունը Պաշտպանության նախարարության համակարգում։ Հստակ ասված է նախարարի հրամանի մեջ, որ այլևս դադարում են այն հոգևորականները, որոնք Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի կողմից նշանակված են Վեհափառ Հայրապետի տնօրինությամբ, այլևս իրավասու չեն ծառայություն իրականացնել, հոգևոր սպասավորություն իրականացնել բանակում։ Իրենք հետո հաջորդ կետերի մեջ, դա երկրորդ կետն էր, եթե չեմ սխալվում, հրամանի հաջորդ կետերի մեջ իրենք ներկայացնում են իրենց պատկերացրած, թերևս իրենց պատկերացրած ծառայության տիպը, երբ որ հոգևորականները, հոգևորական գրված չի, բառացիորեն այսպես է, Էջմիածնում, Մայրաթոռում, Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում կրթություն ստացած, հոգևոր կրթություն ստացած անձինք, ուրեմն կարող են որպես գնդերեց կամ ավագ գնդերեց ծառայել, բայց արդեն փոխված ձևաչափով, այսինքն իրենք զինվորական կոչումներ պիտի ստանան, կապիտանի կոչումը կարծեմ գնդերեցին էր վերաբերում, մայորի կոչումը ավագ գնդերեցներին, ովքեր ի պաշտոնե անմիջականորեն ենթակա են դառնում զորամասի հրամանատարին եւ ԲՀ տեղակալին, այսինքն բարոյահոգեբանական աշխատանքներ իրականացնող հրամանատարի տեղակալին։ Սա ենթադրում է, որ այլևս այդ գնդերեցները, ովքեր որ կկոչվեն ծառայության, մենք ունենք գնդերեցներ, որոնք ժամկետային ծառայության մեջ են, իրենք այլևս կապը խզելու են Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի հետ, ենթակայությունը դառնում է, որ Պաշտպանության նախարարությանն է արդեն։ Իրենք են որոշելու։ Մայրաթոռը վստահ եմ, որ հանդես կգա հայտարարությամբ, ես ավել բաներ չեմ կարող ասել կամ նույնիսկ չգիտեմ էլի, բայց վստահաբար Վեհափառ Հայրապետը եւ ընդհանրապես Մայրաթոռի տեղեկատվական համակարգը արձագանք կլինի, իրենք վստահ կներկայացնեն նաև Մայրաթոռի դիրքորոշումը։ Գնդերեցները ինչպիսի տրամադրվածություն ունեն, շարունակել մնալ բանակային լեզվով ասած մարտական։ Մեր գնդերեցները միակամ են, միասիրտ են, իրենք իրենց հավատարմությունը ապացուցեցին, որ մեր կառույցը, որ շուրջ 3 տասնամյակ արդեն հեսա կլինի, որ գործում էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, կուռ կառույց է, միակամ է, իր ուխտին հավատարիմ, հավատարիմ եկեղեցու նվիրապետությանը եւ հավատարիմ Վեհափառ Հայրապետին։ Այս պահին զորամասերում գնդերեցներ կան։ Կան ժամկետային այն ծառայողները, ովքեր ի պաշտոնը պիտի արդեն ծառայեն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։